ժամին դուք համախմբվել եք այստեղ։ Գիտենք, որ դուք եկել եք այստեղ ձեր վրդովմունքը արտահայտելու վերջին օրերին հանրապետության վարչապետի կողմից թույլ տրված եկեղեցու մեր եւ եկեղեցականության հասցեին արտահայտությունների առնչությամբ։ Սիրելիներ, գիտենք, որ այդ արտահայտությունները հնչեցված վարչապետի կողմից համընդհանուր վրդովմունք են առաջ բերել մեր ժողովրդի զավակաց մոտ, ի սփյուռս աշխարհի։ Հավատում ենք, որ Աստուծո ողորմությամբ եւ օգնականությամբ ձեզ հետ միասին խոհեմորեն, առանց ավելորդ հուզականության, ընդվզումների պիտի կարողանանք հաղթահարել այս դժվարությունը։ Ամեն։ Ամուր մնացեք ձեր հաւատքի եւ առ եկեղեցին ունեցած ձեր սիրո եւ հավատարմության մեջ։ Մենք ձեր այս վերաբերմունքը գնահատում ենք, բայց նաև ցանկանում ենք ասել, որ այն առավել ևս պարտավորեցնում է մեզ, եկեղեցականներիս, մեր առաքելությունը նույն նվիրումով ու հավատարմությամբ առ ձեզ, առ հայրենին մեր իրականացնելու արդյունավոր կերպով, անշեղորեն։ Եվ մեր հորդորը պիտի լինի միաժամանակ, մեր հորդորը պիտի լինի ձեզ միաժամանակ, սիրելիներ, որ այս դժվարին ժամանակներում ամուր ու հաստատուն պահեք միաբանությունը ազգային մեր կյանքում։ Թույլ չտանք, որ որևիցե կերպ մեր կյանքում տեղ գտնեն այնպիսի արարքներ ու գործողություններ, որոնք կվտանգեն ազգային մեր միասնությունը։ Մենք հավատում ենք, որ մեր միասնական ջանքերով, մեր կարողությունների մեկտեղումով պիտի կարողանանք դիմակայել բոլոր փորձություններին եւ հարթել մեր կյանքի բոլոր դժվարությունները, լավատեսությամբ, հույսով ու հավատով կերտել մեր եւ մեր զավակների վաղվա պայծառ օրը։ Աստված օգնական ու պահապան մեր ժողովրդին այսօր եւ հավիտյանս։ Եւ հավիտյանս։ Այս Վերստին մեր գնահատանքը, մեր սերն ու օրհնությունը բերելով ձեզ, հրավիրում ենք, որպեսզի աղոթքով ավարտենք այսօրվա մեր հանդիպումը։ Վերստին ցավ եմ ապրում, որ այս ուշ ժամին դուք առաջնորդված առ եկեղեցին ունեցած ձեր սիրով եկել եք այստեղ, ձեր հավատարմությունը առ Սուրբ Եկեղեցին արտահայտելու հայոց հայրապետի առջև։ Աղոթենք միասին, աղոթենք ասելով տերունական աղոթք։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկեա մեզ ի չարէն, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս, ամէն։ Պահպանիչ եւ հոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց, ընդհովանեա սուրբ եւ պատուական խաչի վրեի խաղաղութեան, փրկեա, ազատեա յերևելի եւ աներեւոյթ թշնամեաց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ Հօր եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Ես ցավում եմ, որ թղթակիցներիդ հարցազրույց չապահովեցինք մեր տեղեկատվական բաժնի հետ, մեր գնահատանքը նաև ձեզ, որ այս ուշ ժամին դուք նույնպես եկել եք այստեղ։ Ոչինչ չեմ կարող ասել հիմա այս պահին։ Այն ինչ որ կնախատեսենք եւ կնախաձեռնենք, այդ ամենի մասին ժամանակին կտեղեկացվենք։ Կրկին մեր գնահատանքը, մեր օրհնությունը ձեզ եւ մեր բոլոր զավակներին, ովքեր այս պահին համախմբված են այստեղ։ Մենք միասնաբար պիտի կարողանանք հաղթահարել բոլոր դժվարությունները մեր կյանքի, մեր ժողովրդի համար։ Ամուր մնանք մեր հաւատքի, մեր լաւատեսության, մեր արիական հոգու մեջ եւ այդպես ընթանանք դեպի նոր ժամանակներ։ Ողջույն, բարի։